Սիրելի հայրենակիցներ, սիրելի հեռուստադիտողներ, կրկին ուրբաթ երեկո եւ կրկին ես Արթուր Խաչատրյանս քաղաքական զրույցներ տաղավարում հյուրընկալելու եմ Հայաստանի ամերիկյան համալսարանի գործարարության եւ տնտեսագիտության ֆակուլտետի դեկան Վաչե Գաբրելյանին։ Շնորհակալություն պարոն Գաբրելյան հրավերը ընդունելու համար եւ այսօր պարոն Գաբրելյանի հետ մենք խոսելու ենք ենթակառուցվածքների մասին։ Ճանապարհներ, երկաթգիծ, գազամուղ եւ այլն։ Ինչ քաղաքական եւ ինչ տնտեսական ազդեցություն են ունենում ենթակառուցվածքները երկրների տնտեսական բարեկեցության եւ անվտանգության վրա եւ միևնույն ժամանակ ինչ բացասական ազդեցություն կարող են ունենալ։ Մենք հայերս օրինակ այդ ամեն ինչի միջով անցել ենք դեռևս 1915 թվականին, որովհետեւ Հարց ցեղասպանության պատճառներից մեկը նաև Բերլին-Բաղդադ երկաթուղու կառուցումն էր։ Մեր օրերում մենք տեսնում ենք, թե ինչ է կատարվում Մերձավոր Արևելքում, մասնավորապես Գազայում, եւ նրանք, ովքեր մեզանից տեղյակ են, գիտեն, որ Գազայով է անցնելու Հնդկաստանից սկսվող տրանսպորտային միջանցքը։ Այնպես որ պարոն Գաբրելյան, եւս մեկ անգամ շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Զրույցը սկսենք հիմնական ենթակառուցվածքային ծրագրերից, որոնք ազդելու են մեր տարածաշրջանի վրա, որոնք կարող են ունենալ կամ դրական, կամ բացասական ազդեցություն։ Եվ մեր տարածաշրջանը ասելով ի նկատի ունեմ Մերձավոր Արևելք, Կենտրոնական Ասիա եւ իհարկե Հարավային Կովկաս։ Շնորհակալություն հրավերի համար նախ եւ առաջ։ Հարցադրումը բավական բարդ է եւ քանի որ դուք գլոբալ հարցեր եք բարձրացնում եւ ճունի միանշանակ պատասխաններ, քանի որ զարգացումները բազմապիսի են եւ շատ հնարավոր սցենարներով։ Եթե մենք խոսենք գլոբալ առումով, ապա գլոբալ առումով մենք ունենք հետեւյալ պատկերը։ Ըստ էության մոլորակի դարբնոցը կամ արհեստանոցը դա Չինաստանն է, որը ունի աշխարհի ամենամեծ արտադրական հզորությունները։ Խոսքը չի վերաբերում հնային, խոսքը չի վերաբերում ծառայություններին, խոսքը չի վերաբերում հնայի չափին բացարձակ կամ պարիտետի սկզբունքով, խոսքս վերաբերում է արդյունաբերական արտադրանքին։ Արդյունաբերական արտադրանքի տեսակետից, երբ դուք նայում եք աշխարհում արտադրված ապրանքների եւ ոչ ծառայությունների մեծամասնությունը, ապա մենք ունենք ամենամեծ կշիռ ունեցող երկիրը Չինաստանը։ Եվ նմանատիպ սենտիմենտով է նաև, ասենք, եթե նայում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքականությունը, տարիֆների եւ այլն, այդ տարիֆների քաղաքականությունը միտված է նրան, որպեսզի որոշակի արտադրական վերամշակող արդյունաբերության բազա վերադարձնի Միացյալ Նահանգներ։ Հիմա դա կհաջողվի, չի հաջողվի, որովհետեւ այնպես չէ, որ երբ ուզենաս տարիֆը բարձրացնես դա գա, երբ ուզենաս տարիֆը իջեցնես գնա։ Մանավանդ երբ դատարանը դա հակաօրինական է ճանաչում։ Բացի դատարանից ես կուզեի տնտեսական խնդիրների վրա անդրադառնալ։ Դատարանը հակաօրինական է ճանաչում նախագահի կողմից միանձնյա անելը, բայց եթե դա կոնգրեսը հաստատի, դատարանը չի ճանաչի։ Ուզում եմ ասեմ գաղափարախոսության տեսակետից կա սենտիմենտ վերամշակող արդյունաբերության տեսակետից եւ կա փաստ, որ Չինաստանը դոմինանտն է։ Հիմա եթե մենք խոսում ենք Չինաստանի առևտրին Խաղաղօվկիանոսյան տարածաշրջանի հետ, այնտեղ ծովային բաց տարածք է եւ բնակչության որպես կանոն մեծ սպառող զանգված չկա, քանի որ այդ երկրները, որոնք Խաղաղօվկիանոսյան ավազանում են, նրանք եւս վերամշակող արդյունաբերություն ունեն, որոնք մրցակցում են Չինաստանի հետ։ Նույն հզորությամբ չի, նույն բազմազանությամբ չի եւ համադրելի չի, սակայն շատ ապրանքներ, որոնք Չինաստանում այլևս չեն արտադրվում, ասենք գնի պատճառով աշխատուժի, հիմա կարող են արտադրվել Վիետնամում կամ Թայլանդում։ Նույնիսկ Ֆիջիում, ես հիշում եմ Ֆիջիում արտադրված վերնաշապիկ էի գնել։ Եթե գնանք Խաղաղօվկիանոսյան ասիական ավազան։ Հիմա եթե այդ ընդհանուր գլոբալ պատկերից դուրս գանք, ապա հիմնական սպառողական շուկաներ Եվրոպայի տեսակետից, որը մեծ արդյունաբերություն որպես այդպեսին այլևս չունի
քանի որ նույն զարգացման տրայեկտորիան ունի ինչ որ Միացյալ Նահանգները, ապա Եվրոպայի հետ առևտուր անելը, Եվրոպայի միջին արևելքի հետ ցամաքային եվրասիական ուրեմն զանգվածի եւ Աֆրիկայի հյուսիսային մասերի հետ առևտրի տեսակետից ցամաքային միջանցքները դառնում են խիստ կարևոր։ Քանի երբ որ ցամաքային միջանցքները դառնում են խիստ կարևոր, այստեղ առաջանում են մի քանի խնդիրներ։ Որ ուղով է այդ ապրանքների փոխանակումը տեղի ունենալու եւ ինչպիսին են այդ կազմակերպման մեթոդները։ Հիմա բոլորը գիտեն, որ կա ամենատարածվածը ճանապարհի եւ գոտու նախաձեռնությունը Չինաստանի, որը միտված է տրանսպորտային հանգույցները լուծելու եւ բացի նրանից, որ Չինաստանը այդ ուղին մշակում է մասնակից երկրների հետ, նա նաև ունի վարկերի մեխանիզմ, որով չինական արտադրության կապիտալ սպառման ապրանքներ է ուղարկում, չինական ընկերություններին է ուղարկում, մեծ ծրագրեր է անում, ասենք ոչ միայն Հայաստանում կամ բոլորը կարող են մտածել այս տերիտորիայի մասին, Պակիստանում ֆինանսավորում կար մեծ խնդիրներ են առաջացել եւ այլն։ Եվ հիմնականում 3 ուղի կա հյուսիսայինը, որը անցնում է Ռուսաստանով եւ աշխարհաքաղաքական զարգացումներից ելնելով եվրոպացիները ուզում են շատ ավելի քիչ կախված լինել այս ճանապարհից եվրոպացիների հետ միասին նաեւ Միացյալ Նահանգները Գրենլանդիայի հարցն դժվար է ասել թե հատկապես որ հարցն է, որտեղ հարցերի շրջանակը շատ ավելի լայն է։ Գրենլանդիան վերահսկում է։ Կա հարավային ուղի, որը ծովով է եւ ծովից հետո ինչ որ մի չափով արդեն գնում է ցամաքով, դա արդեն հնդկական ուղին է եւ այլն, եւ կա միջին ուղին։ Միջին ուղին ունի եւս տարատեսակներ, բայց հիմնականը դա տրանսկասպիան տրամաբանությունն է եւ միջին միջանցք կոչված։ Միջին միջանցքը, միջին ուղին կամ միջանցքը, եւ եթե անգամ տրանսկասպիանը չլինի, դա կարող է լինել Միջին Ասիայից Պարսկաստանի միջոցով գնալով վերև, այդտեղ էլ երոշակի խնդիրներ են առաջանում։ Հիմա ըստ էության, եթե մենք խոսում ենք միջին ուղու մասին, այս պահին գոյություն ունեցող աշխարհաքաղաքական զարգացումների պարագայում, եթե մենք չենք ենթադրում ռեժիմային փոփոխություններ այստեղ կամ այնտեղ, ապա Միացյալ Նահանգների եւ եվրոպացիների տեսակետից առավել ցանկալին դա միջին միջանցքն է, որը այս պահին անցնում է, այսպես ասած, այնպիսի երկրների միջով, որոնք առավել վերահսկելի են։ Հիմա այս տեսակետից, եթե անցնում է տրիպ ճանապարհը Հայաստանի Հանրապետության տարածքով եւ դա փաստացի վերահսկողությունը Միացյալ Նահանգներն են իրականացնում, ապա դա ըստ էության նշանակում է, որ ունեն ամենաարդյունավետ հսկողությունը, որովհետև որևէ այլ սուվերեն տարածքով այդ փոքր չափով չի անցնում, որևէ այլ սուվերեն տարածքում նմանատիպ վերահսկողական հնարավորություն ունենալու արկայություն հնարավոր չէ, ասենք պատկերացրեք մեծ ճանապարհի վրա իրավական տեսակետից օրինական ձեզ ուղեկալ դնելու հնարավորություն են տվել։ Ուղղակի ստակեցնենք, որ սկսում է Չինաստանի մեջտեղից, Սիանից, մտնում է միջին ասիական երկրներ, Ղազախստան, Ղրղստան, Ուզբեկստան, Թուրքմենստան, գալիս հասնում է ճանապարհը, Կասպից ծովով մտնում է Ադրբեջան։ Այսինքն մեծ կտորներ են, այդ ստաններ ասած երկրներով են անցնում եւ հիմա գալիս է մեր տարածաշրջանից Եվրոպա մտնելու խնդիրը։ Եվ Թուրքիա, այսինքն Թուրքիայով Եվրոպա մտնելու խնդիրն է։ Եվ փորձարվում է թրիփը կպցնել տրանսկասպիան միջանցքին, չնայած նախնական նախագծերով ինքը շրջանցում Հայաստանի հյուսիսից եւ Բաքու-Թբիլիսի Կարսով է միանում Թուրքիան։ Այո։ Երկաթուղի, որը բավական հետաքրքիր։ Ես ստեղ կներեք, խնդիրը հենց այդ է գալի, եթե Բաքու-Թբիլիսի Կարսը կա, ներքևի հատվածը ինչքանով է տնտեսապես արդյունավետ։ Եթե տնտեսապես արդյունավետության խնդիրը այդքան էլ հստակ չի, գալիս է այդ վերահսկողական խնդիրը։ Նայեք, տնտեսապես Մանավանդ ռուս-վրացական մերձեցման հովերի ներքո։ Նմանատիպ խնդիր բնականաբար կա, բայց ամենակարճ հատվածը, որը
վերահսկման ենթակա հնարավորություններ, դա Հայաստանի հարավն էր։ Հիմա այդ տեսակետից եթե նայենք ինքը ինչպիսի ազդեցություն կարող է ունենալ կամ չունենալ, պատկերացրեք հետևյալը, որ Բաքու-Թբիլիսի Կարս երկաթուղին դառնում է չգործող։ Ինչու՞, որովհետև արևմտյան երկրները հետաքրքրված չեն դրանով։ Եվ որովհետև կարող է բացվի Թբիլիսի-Սոչի երկաթուղ։ Եվ այստեղ երկրորդ խնդրին են գալիս։ Հիմա եթե նմանատիպ զարգացումներ լինեն, ապա սկսում են բազմաթիվ սցենարներ։ Եվ այդ բազմաթիվ սցենարներով պետք է տարանջատել երկու բան։ Առաջինը տրիպի ազդեցությունը Հայաստանի Հանրապետության վրա տնտեսապես։ Եթե տրիպը միայն անցնում է Մեղրու հատվածով եւ միայն այդտեղից մենք ունենք եկամուտ որպես տարանցիկ գոտի, ապա այստեղի ազդեցությունը կա, բայց փոքր է։ Մինիմալ։ Ինքը մի քանի տասնյակ միլիոն կարող է լինել ամենամեծ պարագայում, ընդ որում մի քանի տասնյակ 90 չի, 80 չի։ Հա, տասնյակների ցածր մասերում մենք խոսում ենք այդպիսի տրամաբանության մասին, ընդ որում դրա էլ առնվազն կեսը, սկզբից 74%-ը, հետո առնվազն կեսը գնում է Միացյալ Նահանգներին։ Հիմա եթե միայն այս տեսակետից ենք նայում, իր տնտեսական ազդեցությունը մոտավորապես համադրելի է միջինից փոքր հայկական բանկի տնտեսական գեներացրած եկամուտներին։ Այո։ Եթե մենք նայում ենք առավել լայն պատկերում, թե ինչ հնարավորություններ կարող են լինել, այստեղ արդեն հնարավորությունները շատ ավելի բազմազան են դառնում, որովհետև ես միշտ բերել եմ այսպիսի պատկեր, երկու հնարավոր ծայրահեղություն կա, այսպես ասած անկյունային լուծումներ անգլերենից եթե թարգմանենք corner solutions տերմինը։ Եզրային լուծումներ։ Եզրային սահմանային լուծումներ։ Փոշի խնդիրն է։ Ապա մի տարբերակով դա թուրանական միջանցք է։ Ընդհանրապես գալիս Հայաստանով անցնում է եւ որ Մեղրիում սպասարկում կլինի կկանգնեն կայանան եւ այլն, չեմ կարծում, որովհետեւ այդ փոքր հատվածի տեսակետից նաեւ կարողությունների սպասարկման ավելացնելու հանգույցի բացակայությունը, որը կարող է նաեւ ներքև գնալ եւ այլն, այդ ամեն ինչը ի տարբերություն Նախիջևանի վերանում է եւ մենք ունենում ենք ընդհանրապես տարանցիկ։ Դա մի ծայրահեղությունն է։ Մյուս ծայրահեղությունը խաղաղության միջանցքն է, Խաչմերուկը, որը արդեն բազմաթիվ թելերով սկսում է աշխատել։ Եվ աշխատում է թե երկաթուղին Հայաստանի հետ, եւ ոչ թե գնում է միանգամից Նախիջևանից Թուրքիա եւ հետո Կարս այնտեղ զուգահեռ մի քանի միլիարդի շինարարություն են անում, որպեսզի զուգահեռ իր արալի դիլիջու հատվածն։ Եթե դա չի լինում եւ Հայաստանով է գնում, դա շատ ավելի մեծ ազդեցություն է ունենում, կանգառներ են լինում, կանգառներից բացի Հայաստանի երկաթուղին Նախիջևանի երկաթուղով կապվում է Ջուլֆայի հետ, Իրանի հետ եւ դրանից հետո դրանից բացի նաեւ երկաթուղին հին խորհրդային տրամաբանությամբ Մեղրի հասնում նաեւ Երևանից առանց նոր երկաթուղի կառուցելու։ Շատ լավ, բայց այստեղ խնդիրն ինչու՞մ է գալիս։ Տրամաբանությունը իրոք դա է, որտեղ օրինակ քաղաքական տեսանկյունից գոնե մենք միշտ ասենք, որ բոլոր ճանապարհները պետք է ապաշրջափակվեն։ Շեշտը բոլորի վրա դնելով։ Հիմա Հայաստանը թրիփը համաձայնվել է, ճիշտ է։ Երկու փաստաթուղթ կա, առաջինը ընդհանրապես դեկլարացիա է, որը ստորագրել է Փաշինյանը եւ Ալիևը, երկրորդը թրիփ շրջանակն է, որը հենց սկզբում մի նախադասություն կա, ասում է, որևէ պարտավորություն չի առաջացնում, բայց եթե մենք գնում ենք այս տրամաբանությամբ, արդյոք պետք չէ այդ հարցը փաթեթային լուծել, որովհետեւ եթե հիշենք Ալիևի հայտարարությունը Մյունխենում, ինքը ասեց կգա Բայդենը կունենաք ձեր խաղաղության խաչմերուկը։
երևի թե նախընտրական հռետորաբանության տեսակետից Ալիևը եւս գնում է ավելի կոշտ խոսակցությունների քան բանակցում է, ինչպես նաև մեր իշխանությունները այս կամ այն ուղղությամբ, սակայն եթե մենք նայենք հնարավորություններին, Միացյալ Նահանգները այս պահին որևէ նման համաձայնագիր չի կնքում։ Եվ ամենացցուն օրինակը, որ երբ որ Ուկրաինայի վերաբերյալ որտեղ ի տարբերություն Հայաստանի միլիարդավոր դոլարների ծախսեր եւ ռազմաքաղաքական տրամաբանությամբ իրենց համար շատ ավելի կարևոր ձևակերպումները տրվեցին, որ մենք ձեզ անվտանգության երաշխիքներ ընդհանրապես չենք տալիս, չենք խոսում այդ մասին, ՆԱՏՕ-ի անդամ լինելու մասին չենք խոսում, մոռացեք, երաշխիքների մասին չենք խոսում, բայց մենք, այսպես ասած, գործառնական հարաբերությունների մեջ կարող ենք մտնել։ Դրա համար չգիտես որտեղից հայտնվեցին, այսպես ասած, հազվագյուտ մետաղների հանքերը Ուկրաինայում, որոնք ոչ մեկը մինչև այդ չգիտեր, որ կային եւ արդյունավետ էին, եւ դա, այսպես ասած, առիթ էր կամ ելակետ էր, որով կարող էին ձևակերպել Միացյալ Նահանգների շահերի առկայությունը, որը նրանց հնարավորություն կտար քաղաքական եւ ռազմական ներկայություն ապահովել ըստ անհրաժեշտության։ Հիմա ասենք, երբ որ մենք խոսում ենք արևմտյան աշխարհի մասին, արևմտյան աշխարհում ռազմաքաղաքական միավոր միայն Միացյալ Նահանգներն են, Եվրոպան անգամ ֆրանսիացիների կարողությունների պարագայում, որոնք ունեն միջուկային զենքեր, ունեն եւ այլն, միևնույնն է Եվրոպան միասնական կառույց չի, ռազմաքաղաքական ներկայություն չունի։ Մեր եվրոպացի գործընկերներն են, հետո որ խոսում ես, ասում են Եվրոպական միությունը ռազմական կառույց չի, մեր հույսը ՆԱՏՕ-ն է։ Չեն էլ թաքցնում եւ իրականում չեն էլ թաքցնում։ ՆԱՏՕ-ին ավելի շատ եվրոպացիներն են ուզում, քան Միացյալ Նահանգները։ Այո, Միացյալ Նահանգները զուգահեռ ԱՕԿ-ն է ստեղծում։ Բացի նրանից, որ ստեղծում են շեշտադրումների տեսակետից եւ ռազմավարական նշանակության վճարումների եւ այլնի խնդիրները փոխվել են գեոպոլիտիկական։ Հիմա այդ տեսակետից եթե մենք մոտենում ենք հարցերին, ապա տրիպի բանակցային ֆորմատը նշանակելու տեսակետից ամբողջովին հայելանման նման է Ուկրաինային։ Այսինքն Միացյալ Նահանգները որևէ բանի չի որևէ փաստաթղթի կամ պարտավորության տակ չի ստորագրում։ Բայց ասում է եւ անվտանգության, այստեղ շատ կարեւոր բան ասացիք, անվտանգության երաշխավորի բացակայությունը, որովհետեւ թե նախաստորագրված թղթում, թե այդտեղ որևէ ամենարվածության երաշխավորի մասին հղում չկա։ Ճիշտ է, բայց ուզում եմ ասեմ հիմա Միացյալ Նահանգների գործելավոճը ուրիշ է։ Եվ կա ներքին խնդիր, հենց հիմա Իրանի պատերազմի հետ կապված ներսում երբևէ պատերազմի ժամանակ աջակցությունը այսքան ցածր չի եղել, որովհետև Տրամպի նախընտրական թեման եղել է այլևս ոչ դրսի պատերազմներ չունենանք, արտասահմանյան պատերազմներ չունենանք եւ այլն եւ այլն։ Այս տրամաբանության ներքո անվտանգության երաշխիքների փաստացի տրամադրումը ինչ որ մեկին այն պարագայում, երբ որ մի քանի տարվա ռոպագանդայից հետո եւ հզոր բազայից հետո, որը պրոուկրաինական է, սպասել, որ Հայաստանում կլներ, չեմ կարծում, որ դա իրատեսական է։ Այսինքն մենք պետք է հասկանանք, թե ինչի հետ գործ ունենք, չկա երաշխիք, բայց տվյալ պարագայում ամբողջ աշխարհում նմանատիպ երաշխիք որևէտեղ չկա եւ անգամ 100 միլիարդ, երևի 100 միլիարդի կասնի ընդհանուր, այսպես ասած, հավելյալ ծախսերով Ուկրաինային նվիրված գումարները տարիների ընթացքում, անգամ նմանատիպ ծախսերից հետո Ուկրաինայի պարագայում իրենք եւս նմանատիպ երաշխիքներ չեն տալիս։ Հիմա դրա համար հասկանանք, Ամերիկան ասում է ես ուզում եմ իմ ներկայությունը եւ ապահովել եմ ներկայությունը, բայց ի տարբերություն Ամերիկայի, որը շատ հստակ այդ ճանապարհով ուզում է ունենալ վերահսկողություն այդ հատվածի վրա եւ ապահովել որոշակի բեռների փոխանցում եւ տեղեկատվություն եւ միջամտելու կարողություն։ Մենք
ունենք մի քանի խաղացողներ Հայաստանի տեսակետից։ Ասենք մենք բանակցում ենք այս պահին Ադրբեջանի հետ, որը ներկայացնում է պահանջներ, բայց հիմնականը այդ ճանապարհը բացվելու է, չի բացվելու։ Ուղղակի մինչև դրան հասնելը մի հստակեցում էլ մտցնենք, թրիփ իրականացման շրջանակի մեջ նույնպես հղում կա, որ գրած է Միացյալ Նահանգների շահերը, նույնպես հղում կա հազվագյուտ մետաղական հողային մետաղների վրա։ Հայաստանում դրանց մասին էլի ոչ ոք չի լսել։ Գիտեք, Կարող նույն մեխանիզմը էլի գործել է։ բացարձակ նույն մեխանիզմը չի գործելու, դա ինչպես ասեմ, Copy-paste-էր, սխալեր։ բոլոր հնարավոր բաներում, ասենք Եվրոպական միության այդ ծրագրերում, եթե դուք չեք դնում փոքր բիզնեսի կանանց ձեռներեցության եւ շրջակա միջավայրի վերաբերյալ հղումներ, ապա Եվրամիության ստանդարտներին չի բավարարում։ Հիմա գործարարշրջանառության սովորույթը Միացյալ Նահանգների Լավ։ արտաքին աջակցության կամ արտաքին ներգրավվածության տեսակետից ենթադրում է նաև այդ հողում դրել են, որպեսզի ասեն, որ մենք տնտեսական էական շահեր ունենք։ Հիմա եթե խոսքը վերաբերում է դրան, եթե դա իսկապես մենք ունենանք նաև երկրորդ եւ երրորդ կողմերի համաձայնությունները, ապա պատկերը կամբողջանա, բայց այս պահին մենք ունենք ընդհանրապես բանակցություններ Ադրբեջանի հետ։ Եթե անգամ Ադրբեջանի հետ ամեն ինչ հարթ ու խաղաղ անցնում է, ես չեմ ուզում քննարկել տերիտորիաներ եւ այլն, ապա վերջնական որոշումը եւ պատկերը ստանալու համար պետք է նաեւ Թուրքիայի ամբողջական մասնակցությունը այս խնդրին, որովհետեւ եթե Թուրքիան չի ուզում, որ Հայաստանը վանցնի երկաթուղին եւ գնա Գյումրի Կարսով, չի ուզում դա անել անգամ այն պարագայում, երբ որ ասենք դեռևս իրենց մոտ պատրաստ չի։ Եթե դա պատրաստ լինի, այլ խնդիր է։ Մի խոսքով, այստեղ էլեմենտները բազմաթիվ են։ Երկրորդ խնդիրն է առաջանում։ Եթե այսպիսի խնդիր առաջանա, վրացիների մոտ սկսում է վետոյի խանդից բացի, ասեմ 2008 թվականներին խանդի դրսևորումը ֆուտբոլային դիվանագիտությունը ամենամեծ անհանգստությունը առաջացրել էր Վրաստանում, որովհետև Վրաստանը ունի բավականաչափ մեծ ռենտա, որը ստանում է Հայաստանի տրանսպորտ ապրանքների տեղափոխումից։ Բացի նրանից, որ երկաթուղին չափազանց թանկ է, կան նաև այլ խնդիրներ, որ Հայաստանի եւ Թուրքիայի միջև առևտուրը տեղի ունենում վրացական կազմակերպությունների միջոցով եւ այլն եւ այլն։ Հիմա այդ ամեն ինչի բացումը որոշակիորեն փոխելու է վրացական փոխադրել միջոց Հայաստանի բիզնես շահերին է խփելու եւ քաղաքական լծակն է թույլատնելու։ Քաղաքական լծակի խնդիրը չի։ Հայաստանի վրա քաղաքական լծակն է։ Պատկերացրեք, նրանք ստիպված են լինելու ավելի բաց լինել եւ ավելի մրցունակ, որը հիմա արդեն իսկ առկա է։ Այո, դա տնտեսական է։ Տնտեսական տեսակետից եմ խոսում։ Դուք քաղաքական թեմաներին եք նայում, ես տնտեսական հիմքերին եմ նայում։ Տնտեսական հիմքերի տեսակետից, եթե պատկերացրեք երկաթուղին եկավ Գյումրի։ Կարսի գնալուց բացի հավանական է, որ այդ պարագայում շահագրգռվածությունը, որպեսզի Վրաստանը իր տրանզիտային դերը չկորցնի, գործարկվի աբխազական երկաթուղու հետ համակցումը։ Այո։ Որը այս պահին Վրաստանի համար տաբու է։ Սակայն եթե տեսնեն, որ հնարավոր է, որ ռուսական բեռների փոխադրումը տեղի ունենա երկաթուղային ճանապարհով Ադրբեջանի միջոցով, եթե տեսնեն, որ Ադրբեջանի միջոցով, թե Վրաստանից Հայաստան մտնի։ Վրաստանից Հայաստան մտնի, բայց վերևով էլ Ադրբեջանի միջոցով կարող է գնա, ոչ միայն։ Կարող, այո։ Այսինքն պարտադիր չի, որ Նախիջևանի հատվածը։ Ղազախով գա այսինքն։ Հա, այսինքն այդ պարագայում, եթե հնարավոր լինի այդպիսի զարգացումներ, ապա թե վրացական երկաթուղու եկամուտները, որոնք երկու մասնավոր ընկերություններ են, որոնք ունեն շատ բարձր գներ եւ հատկապես ըստ էության, ասում եմ, Հայաստանի Հանրապետության վրա ռենտա է դա։
բոլոր բեռնափոխադրումների տեսակետից։ Եթե նմանատիպ խնդիրներ են առաջանում, ապա Վրաստանի տնտեսությունը չի կարող չազատականացվել մեր նկատմամբ։ Հիմա դրա համար ինքը կարող է ունենալ շատ ավելի մեծ ձնագնդային էֆեկտ, եւ այդ ձնագնդային էֆեկտը չի կարող լինել միայն, ասենք, տնտեսական առումով այն տեսակետից, որ մենք մեղրի հատվածից կարող է եկամուտ որպես այդպեսին չունենանք, բայց դրա հետևանքով, եթե երկաթուղին մտնի Հայաստան, ապա մեր մոտ բացվեն նաև վերևի ճանապարհները։ Հա, բայց այդ հարցը եկեք դիմացինի կողմից նայենք, մեր շահերի ձեռք է դա բխում, բայց այն արևելքից եւ արևմուտքից իրանց շահերը դա հաստատ չի բխում եւ Ալիևի այդ պատասխանը այս դրա վկայությունն է։ Այսինքն եթե մենք ստեղ իրանց ճանապարհ ենք տալիս, անխոչնդոտ անցում, միջանցք, որի վրա այլ օրենքներ են գործելու, միգուցե այդ ամենը չպետք է միաժամանակ պայմանավորվի։ Դա ցանկալի տարբերակն է։ Որտեւ ես ձեզ ասեմ, ես ձեզ իմ պիջակը կտամ, բայց այս տան պրծնեմ, խոսենք, որ միգուցե ձեր պիջակն էլ դուք ինձ տաք, որովհետեւ դեռևս ցուրտ է։ Դուք էլ պատկերացրեք, որ ունեք հեղինակություն, որը ասում է ես խոսացել եմ, որ իրենք անպայման պիջակը կտան, բայց այդ հեղինակությունը չի ասում, որ ես տենց բան ասել եմ։ Ամբողջ խնդիրը դրանում է, հեղինակությունը նույնիսկ չի էլ ստորագրել, ասել է իմ ներկայությամբ են ստորագրել։ Ես չեմ ուզում հասկացա, մենք տնտեսական տեսակետից ասում եմ հնարավորությունները։ Դուք հարց եք տալիս, կան արդյոք երաշխիքներ։ Ձեր հարցին միանգամից պատասխանեմ, երաշխիքներ չկան։ Եվ ես ասացի երկու ծայրակետեր ունենք։ Այդ ծայրակետերից մեկը խաղաղության խաչմերուկն է, մյուսը թուրանական միջանցքն է։ Այո։ Ավելի հավանական տարբերակը թուրանական միջանցքն է, բայց տեսականորեն չի բացառվում։ Ընդունեցի։ Հիմա պարոն Գաբրելյան, եկեք նայեք, ցանկացած լավ բան, որը կա, ինքը կամ միավորում է մարդկանց եւ երկրներին, կամ դառնում է կրվախնձոր։ Հիմա ընդհանրապես ինչ կարելի անել, որ մենք ավելի շատ գնայինք դեպի այդ ավելի դրական տարբերակը, որ շահառու կողմերը, երկրները տարածաշրջանի շահագրգռված լինեին, որ դեպի հյուսիս գնա ճանապարհը, միանա, այսինքն Սոչի Սուխում ճանապարհը սկսի ներողություն, Սուխում Թբիլիսի ճանապարհը գործի, դեպ Սոչի Սուխումն արդեն կա։ Մենք կարողանանք Իջևանով մտնենք Ղազախ եւ գնանք արդեն հյուսիսային ճանապարհով, որտեղ վերջը Դերբենտ ենք դուրս գալու։ Որ այդ ինստիտուցիոնալ կառուցվածքը կարող է բերել նրան, որ մենք համ տնտեսական շահը մեծանա, որովհետեւ վերջը այդ դեզի վրա նստած շան էֆեկտն է կարող է գործի, չէ՞։ Ոչ մեկին չեմ թողում եւ բոլորը շրջանցում են եւ արդեն սկսում են իրենց համար աշխատել, հետո երբ որ ուզում են որևէ ցանկություն ինձ հետ համագործակցելու չկա։ Հասկացա, այսինքն այդ դեզի վրա նստած շան տարբերակը կա, մյուսը դու վերահսկում ես մի ռեսուրս, որը բացում է մյուս ռեսուրսի օգտագործելու հնարավորություն, ասկան սիներգետիկ լուծում առաջանում, ներքևի հարևանները շատ այդքան էլ մտահոգված այլևս չեն լինում, ավելի հյուսիսում եւ վերջ Չինաստանի տարբերակը կա, չէ՞, խոսակցությունը հարցը կա։ Խոսակցությունը սկսեցինք, որ Չինաստանը փորձում է վերակենդանացնել իր մետաքսի ուղին եւ հիմա ստացվում է չինական հարսանիքին փորձում ենք հայկական երաժշտություն կամ ադրբեջանական կամ ամերիկյան երաժշտություն պատվիրել։ Ավելի ընդհանրական ինչ որ կառուցվածքի կոնցեսիայի խնդիր չի բացվում, չի առաջանում, մարդու կարևոր չէ։ Ավելի ընդհանրական ցանկալի կլիներ, ես չեմ կարծում նմանատիպ լուծում այս պայն իրատեսական է։ Ինչու, որովհետև համաշխարհային ինստիտուցիոնալ կառույցները, որը նմանատիպ խնդիրներ լուծում էին, ըստ էության հիմա էական անգործունակության փուլում են։ Եթե դուք նշեք ինչ-որ մի համաձայնագիր վերջերս կնքված, որը սկսել է գործել Աբրահամյան համաձայնությունները լինեն, թե նախկինում ստեղծված հստակեցնենք, որ Աբրահամյան համաձայնությունները արաբական երկրների եւ Իսրայելի միջև կնքած համաձայնություններ են, որ այլևս իրար չեն ճշնամանալու։ Ստորագրող երկրներից
Մարոկկո, Սուդան, Քաթար, Սաուդի Արաբիա, կարծեմ Միացյալ Էմիրատներ։ Այո։ Խոսք է գնում, որ նաև Ադրբեջանը կարող է միանալ Աբրահամյան համաձայնագրերի։ Հիմա կարող է միանալ, բայց դրանք որպես այդպեսին հիմա չեն աշխատում։ Հասկացա, ուղղակի ուզում եմ հստակեցնենք ինչի մասն ենք խոսում։ Եվ վերջին տարիներին սրացումներով, հատկապես Ուկրաինայի շուրջ, Միջին Արևելքի շուրջ եւ այլն, ցանկանալ, որպեսզի դուք կարողանաք համատեղ կոնֆերանսային, ասպես ասած, ազգերի լիգայի կամ ՄԱԿ-ի տրամաբանությամբ լուծումներ տալ, թեև փոքր ավելի տարածաշրջանների տեսքով, չեմ կարծում, որ բավականաչափ իրատեսական է։ Դա ցանկալի է, որովհետեւ բազմաթիվ հարցեր, սակայն դրա համար դες պետք է ունենալ ըստ էության խոշոր ուժ միջազգային, որը այսպես կոչված քիչ թե շատ ազնիվ բրոկերի դերակատարությունը ունենա։ Տվյալ պարագայում մենք նմանատիպ կառույց չունենք, Տրամպի տրամաբանությամբ ինքը անում է նմանատիպ բան Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Դա բնականաբար այն համապարփակությունն ու խորությունը չունի, որը մենք կուզենայինք ունենալ անգամ ամենացածր մակարդակում, մեզնից բացի նաև Թուրքիային ներգրավել, որովհետև Հայաստանի մեծամասնության կարծիքով պատերազմի եւ խաղաղության մեջ Ադրբեջանը եւ Թուրքիան շատ հաճախ միասին են գործում։ Հիմա որքանով է դա հավանական, որ ցանկալին բնականաբար շատ ցանկալի էր, որքանով է դա հավանական, շատ դժվար է պատասխանել, ես որովհետև այդպիսի բանակցությունների կիզակետում չեմ։ Ես կառաջարկեի, որպեսզի հրավիրեք որևէ պետական պաշտոնյայի, որը դրանով զբաղվում է, կամ քաղաքագետների, որոնք շատ ավելի մասնագիտացված են միջազգային կառույցների տեսակետից, ես ձեզ ասում եմ, ուրեմն հաղորդակցայնության, connectivity կոչվածի եւ տնտեսական էֆեկտների տեսակետից։ Եվ ասում եմ, այդ երկու ծայրակետերը որոնք են։ Էապես հնարավոր են ծայրակետերի դուրս լուծումներ։ Ես ասացի, որ կարծում եմ այն մյուսը ավելի հավանական է, սակայն նաև պետք է աշկարանենք շահերի տեսակետից Արաքսի ափով նոր երկաթուղու կառուցումը Թուրքիայի համար նաև տրամաբանական է այլ տեսակետից, որովհետև արևելյան հատվածներում բնակչության խնդիր կա, կոնսոլիդացիայի խնդիր կա, ենթակառուցվածքների շարժի եւ այլն։ Այսինքն այդտեղ զուտ այնպես չի, որ տրամաբանությունը եկեք Հայաստանի շրջափակենք եւ հրին վատություն անենք միջև վերջ տարբերակով։ Իրենք ունեն տնտեսական շահեր, այդ տնտեսական շահերի հետապնդման տեսակետից ունեն տարածքի կոնսոլիդացիայի խնդիր։ Ասենք նույն տրամաբանությամբ, եթե դուք նայեք Ղազախստանի զարգացումները, Ղազախստանում Աստանայի զարգացումը, կենտրոնացումը եւ այլն ունի որոշակիորեն ազգային պետականաշինության խնդիր եւ ոչ միայն տնտեսական տրամաբանությամբ։ Կասկած, եւ դրա համար էլ մայրաքաղաքը Ալմաթայից տարան Ցելենագրադ, անունը դրեցին Աստանա, հաշվի առնելով նաեւ էթնիկ կազմությունը Ալմաթայում եւ Աստանայում։ Բայց Թուրքիայի մասով, եթե գնացքը մեկը գալիս է Կարս եւ կա նաեւ Իսլամաբադ, Թեհրան, Իստանբուլ երկաթուղին, որը Կարսով է անցնում, կա նաեւ Բաքու-Թբիլիսի Կարսը, արդյոք Թուրքիայի համար այդ հարցը այդքան կարեւոր է։ Կարծում եմ, որ որոշակի կարևորություն ունի։ Միևնույնն է, եթե թրաֆիկի տեսանկյունից ենք նայում, չէ՞, համեմատել ուրեմն Իստանբուլ, Կարս, Թեհրան, Իսլամաբադ գիծը, հետո նաեւ Բաքու-Թբիլիսի Կարսը, այնտեղ կարծեմ երթևեկի մեծ մասը տեղով անցնել։ Մի փոքր հատված անցնելու է, սակայն նաեւ մի փոքր հատված էլ իգդիր է իջնելու, այսինքն ինչ է տալու դա Թուրքիային տնտեսական առումով։ Տնտեսական առումով ինքը տալու է ոչ հզոր զարգացում, բայց տալու է հնարավոր զարգացում։ Եթե նայենք երկաթուղիներին, երբ որ մենք խոսում ենք ենթակառուցվածքի մասին, տերմինը բավականաչափ հետաքրքիր է եւ տերմինը սկսել է ակտիվորեն կիրառվել 19-րդ դարի վերջից եւ ըստ էության հենց երկաթուղիների տրամաբանությունից էլ դուրս է եկել, որովհետեւ դա չի եղել տնտեսական տերմին, տնտեսագիտական տերմին։ Սկսել են քաղաքացիական ինժեներները, մասնավորապես 19-րդ դարը երկաթուղիների դարն էր, երբ որ թե Եվրոպան, թե Միացյալ Նահանգները սկսեցին պատվել երկաթուղիների ցանցով։ Եվ
կառուցող ինժեներները այն նախատեսված ուրեմն ռելսերից եւ փայտերից բացի, որոնց վրա հիմնականում կար, անում էին նախապատրաստական աշխատանքներ, դրանք անվանում էին ենթակառուցվածք, ճանապարհների հարթեցում, լցնում եւ բազմաթիվ այլ աշխատանքներ, հարդարանքներ եւ այլն, եւ ասում էին սրա վրա կառուցվածքն է լինելու, ենթակառուցվածքը, դրա տակի կառուցվածքը Հիմա դեռ ավելի կարևոր քան բուն կառուցվածք։ Ըստ էության հիմա այդ տրամաբանությամբ նաև ասենք երբ որ մենք խոսում ենք Հայաստանում այս բային ճանապարհների մասին, ասում ենք նոր ճանապարհների կառուցումը, թե ասֆալտապատումը, որտեղ դրանք տարբեր երևույթներ են։ Հիմա այդ տեղից երկաթուղիներով սկսեց, բառը սկսեց եւ բոլորը սկսեցին անել։ Հետո բավական հետաքրքիր էր, որ գործածության մեջ մտավ շատ ՆԱՏՕ-ի տեսակետից, որովհետեւ ՆԱՏՕ-ն ռազմական կայանները, որը կարելի էր օգտագործել խորհրդային միության դեմ պայքարի տեսակետից մոբիլիզացնելով այստեղ կամ այնտեղ դա երկաթուղի, օդանավակայան եւ այլն, ենթակառուցվածքներ էր ասում եւ այդ ենթակառուցվածքները մտավ տերմինաբանության մեջ։ Դա անունն է նոր, սակայն եթե մենք խոսում ենք էական ենթակառուցվածքների մասին, այդ էական ենթակառուցվածքները եղել են հազարամյակներ առաջ։ Խոսքը վերաբերում է թե ջրանցքներին, թե քաղաքակրթություններին, որոնք ենթակառուցվածքների վրա հիմնված էին եւ այդ ենթակառուցվածքների հետևանքով խնդիրներ ունեցան, ասենք Միջագետքի շումերական պետության վարկածներից մեկը անկման, որ ենթակառուցվածքները հիմնականում ջրանցքների, որոնք սնվում էին երկու հզոր գետերից, ցամաքեցին աղավորման հետևանքով, աղայնացման հետևանքով հողի տեսակետից խնդիրներ ունեցան բերքի եւ անկում գնաց եւ այլն։ Տեսություններից մեկն է։ Ենթակառուցվածքների գնահատականը որպես կանոն տրվում է այսպես կոչված ներդրումների վրա սոցիալական վերադարձով։ Սոցիալական վերադարձը, եթե մենք նայում ենք երկաթուղիների տեսակետից, ասենք ամենաշատ ազդեցությունները հիմա ինչ որ գնահատականները տալիս են այդ սոցիալական վերադարձի, գտնում են, որ Չինաստանում արագընթաց գնացքները որ գետերը որ իրար հետ կապել են վերջին տարիներին, այդտեղ այդ շրջանների տնտեսական աճը 2-ից 3% ավելի արագ է, քան համանման շրջաններինը։ Հիմա այլ հավասար պայմաններում, եթե դուք ունենում եք այդ երկաթուղին, ձեր համար երկու խնդիր է առաջանում, ձեր համար տնտեսական աճ է գալիս, եթե անգամ էական չի։ Հիմա նույն Բաքու-Թբիլիսի Կարս երկաթուղին թեև էական ազդեցություն բեռնվածություն չունի եւ այլն չունի, սակայն սպասարկող քաղաքների տեսակետից որտեղ կան, որոշակի տնտեսական ակտիվություն առաջացրել է։ Այսինքն հասկանում ենք այդ ամեն ինչը, թե Բաքու-Թբիլիսի Կարսը, թե տրասը կան քաղաքական հիմք ունենալով հանդերձ, նա տնտեսական աճը բերել են, ակնհայտ է։ Այս տեսակետից երբ որ ասում եք ինչ ազդեցություն կունենա թեկուզ մինիմալ ազդեցություն, բայց ազդեցություն կունենա եւ դա ուրիշ խնդիր է բերում մեզ համար։ Եթե մենք ունենանք երկաթուղի, որը չունի էական բեռնափոխադրումներ, այդ երկաթուղին ինչպես է ինքն իրեն պահելու։ Խոսքս չի վերաբերում եկամտաբերության մեծ տոկոսի, որը բաժնետոմսերով ասենք ապապետականացվի եւ եկամուտներ մենք ինչի շնորհիվ ենք այն պահելու գործունակ պայմաններում դրա համար պետք է լինի որոշակի քանակությամբ մինիմալ բեռների քանակություն այո հիմա այս տրամաբանության տեսակետից օրակարգային է որպեսզի մենք չունենանք տրիպը միայն թուրքական միջանցքի տարբերակով ինչպես հասնել դրան այլ խնդիր է, որը կարծում եմ պետք է դուք քննարկեք քաղաքագետների հետ։ Ես ուղղակի քանի որ մեր ժամանակը սպառում, այստեղ վերջ-վերջը դուք այլ ծայրից եկաք, բայց եկաք նրան, ինչ որ մենք միշտ ասում ենք trip-ը ինքը պետք է լինի մի հատ մեծ մոզաիկայի մի հատված։ Այսինքն փոխկապակցվածությունը պետք է ապահովի թե դեպի հյուսիս գնացող, թե դեպի արևելք, թե դեպի արևմուտք գնացող։ Մենակ այս հատվածի տնտեսական ազդեցությունը, ոնց որ նշեցիք, լինելու է մի փոքր բանկի ազդեցություն, քաղաքական ազդեցությունը հսկայական է, որի մասին եկեք չխոսենք, այսինքն որպեսզի trip-ը եւ ընդհանրապես այս ճանապարհները
էական, տնտեսական, սոցիալական եւ նաեւ քաղաքական դիվիդենդներ բերեն Հայաստան, ինքը պետքա բացվի։ Կկարողանան անել դա, այ դա ուրիշ խնդիր է։ Հիմա դրա համար ես կառաջարկեի հրավիրել այնպիսի մարդկանց, ովքեր շատ ավելի քաջատեղյակ են բանակցային գործընթացին, դրանց հերթականությանը, մասնակիցների տարբեր մասնակիցների հետ քննարկումներ ունեցող, տարբեր շահակիցների հետ քննարկումներ ունեցող, որովհետև դուք տալիս եք հարցադրումներ, որոնց պատասխանները ցավոք ես չունեմ։ Չէ, հարցադրումը բնականաբար ձեզ չէր ուղղված, ակնհայտ է, այսինքն քաղաքական խնդիր է, մենք խոսում ենք տնտեսական ազդեցության մասին։ Բայց ան որ եթե չբացվի, այսինքն հնարավոր չլինի քաղաքական մակարդակով բերել այդ բացումներին, այդ դեպքում տնտեսական ազդեցությունը ընդհանրապես պատկերացրեք մի բանկ բացի փոքր բանկ ունեցաք կամ փոքր բանկ չունեցաք 17-ից 1-ը։ Հա, հիշեցնում որ ժամանակին շատ ավելի շատ փոքր բանկեր ունեինք, հետո որոշեցինք մեծացնել, որտեղ փոքր բանկի հետ գլխացավանք շատ ավելի մեծ է, քան թե այն եկամուտը, որ ինքը բերում է տնտեսության։ 7 միլիարդից 30 միլիարդի հանեցինք չէ կապիտալ։ Դա որոշակի տրամաբանություններ են, բայց դա այլ թեմա է։ այլ Այլ թեմա է, դրան չանդրադառնանք։ Ամեն դեպքում պարոն Գաբրելյան, թույլ տվեք շնորհակալություն հայտնել եւ այս հետաքրքիր զրույցի համար մենք լսեցինք քաղաքականապես չեզոք տնտեսապես հիմնավորված մոտեցումներ, տարբեր սցենարներ, որոնք կարող են զարգանալ։ Ինչևէ, փաստ է, որ երկրները պայքարում են, որ ենթակառուցվածքները անցնեն իրենց տարածքով, որովհետև ստանում են տնտեսական, սոցիալական, դրական ազդեցություն եւ նաեւ քաղաքական լծակներ։ Բայց եթե դու չես կարողանում վերահսկել կամ ազդեցությունը մինիմալ է եւ տնտեսական ազդեցությունն է մինիմալ, որ դու կարող ես ստանալ, այդ դեպքում դա արդեն այլ հարցեր են եւ այլ հարթություններում պետք է քննարկվեն։ Տնտեսական գնահատականը տրվեց, հնարավոր սցենարային զարգացումները տրվեցին, մյուսը հաջորդ անգամ։ Շատ շնորհակալություն։ Հրավերի համար։